Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան Խոհանոցն է եթերում, շատ ուրախ եմ, որ հետևում եք մեր հաղորդումները։ Բարեկամներ, սկսում ենք նոր միամսյակ, որը վերաբերվելու է հավաքչությանը, կերակրատեսակների հավաքչությանը, եւ այս ամսվա ընթացքում դուք կտեսնեք մեր հեռուստադիտողներին, ովքեր իրենց կամոք մոռացվող կերակուրները կբերեն եւ կպատրաստեն միասին։ Այսօր այդ առաջին դեպքն է, հարգելի հեռուստադիտողներ, եւ մեր հավատարիմ հեռուստադիտող Սիրանուշ Նազանյանը, պատմաբան եւ նկարիչ, իր մտահղացմամբ, իր ցանկությամբ եւ իր կարծիքով մոռացվող կերակրատեսակ է հիմա պատրաստելու մեզ համար եւ դրանով իսկ իր լուման է ներդնելու այն մոռացվող կերակրատեսակները եւս մեկ անգամ նոր կյանք հաղորդելուն։ Բարև Սիրանուշ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Սիրանուշ ջան, ես շատ երկար ներկայացրեցի մեր այս միամսյակը, որովհետև շատ կարևոր միամսյակ է, շատ կարևոր աշխատանք է սա, առաջին հայացքից թվում է, թե ամեն ինչ արդեն հավաքագրված է, բայց իրականում դեռ շատ ու շատ գոհարներ կերակրատեսակների տեսքով իհարկե դեռ լուսաբանված չի, եւ շնորհակալություն, որ դու ցանկացել ես եւս մեկ կերակուր մոռացության մատնված նորից վերականգնել։ Ես նույնպես շնորհակալ եմ եւ այսօր ձեզ կներկայացնեմ Տավշո աշխարհի ավանդական ճաշատեսակ, որը կոչվում է տապակած խոզի մսով թթու կաղամբը։ Թթու կաղամբ խոզի մսով։ Այո, Տավուշի խոզի մասին արդեն ամբողջ։ Դե Տավշո աշխարհի խոզի միսը ամենահամեղ խոզի միսն է, որ Տավուշում համեմում են միսը, խոզի միսը անպայման ուրցով։ Դա ինձ թվում է յուրահատուկ է։ Յուրահատուկ է։ Սոխը, սխտորը եւ ուրցը, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ համեմում են խոզի միսը։ Այս միսը համեմված է աղով, պղպեղով, սոխով, սխտորով եւ ուրցով։ Սխտորը ճզմել ենք, սոխն էլ մի քիչ ճզմել ենք, վրան, ահա, եւ համեմվել է արդեն։ Օգտագործելու ենք կաղամբ, հա։ Օգտագործում ենք թթու կաղամբ, անպայման բազուկով թթու դրված, որպեսզի ճաշատեսակը լինի շատ գեղեցիկ։ Այսինքն պահպանենք նաև գունային համադրությունները։ Նկարիչ էլի։ Անցյալից վերցնենք համ ու հոտը, մենք հաղորդենք գունային համադրությունները։ Շատ ուրախ։ Հիմա մենք տաքացնում ենք մի փոքր բուսայուղ։ Սոխ պիտի օգտագործենք։ Միսը տապակենք։ Խնդրեմ։ Ես էլ սոխը կտրատեմ։ Մինչդեռ միսը կտապակվի, մենք սոխը կտրատենք, հետո Կիսա լուսնաձև ասացիք, չէ՞։ Այո, Սիրանուշ ջան, ինչ են խոսում մեր մասին ընդհանրապես։ Խոհանոցի մասը։ Ձեր մասին խոսում են ամենալավը ու ամենաբարին։ Ես իմ մասին չեմ, այսինքն հաղորդաշարի մասին։ Խոհանոցը, այո, ես նկատի ունեմ հայկական ավանդական ճաշատեսակները եւ օգտվելով առիթից ուղղակի հայ կանանց դիմում եմ մի խնդրանքով, սիրելի կանայք, խնդրում եմ ձեզ, ձեր բալիկներին, ձեր աղջիկներին, ձեր թոռնիկները կլինեն, օգտվելով առիթից ցանկանում եմ դիմել բոլոր հայ մայրիկներին, որ իրենց բալիկներին միշտ հիշեցնեն մեր ավանդական ճաշատեսակների մասին, ավանդական խմորեղենների մասին, այսինքն եկեք մոռացության չտանք մեր տատիկների եփած համեղ կերակուրները, համեղ խմորեղենները եւ ամեն անգամ մեր տոնական սեղաններին թող որ չբացակայեն մեր ավանդական հայկական ճաշատեսակները, որովհետեւ դրանք յուրովի հարուստ են համեմունքներով, առողջության համար են շատ կարեւոր։ Բարեկամներ, այո։ Դրանից հաղորդում են ջերմ եւ ուրախ տրամադրություն։ Այո։ Ինչը այսօր մեզ շատ կարևոր է։ Բացի այն, որ մեր կերակրատեսակները շատ բազմազան են եւ մեր բնության, մեր բնակլիմական պայմանների անմիջական արտացոլանքն են, այստեղ ես պիտի անպայման նշեմ, որ մեր խոհանոցը նաեւ բացառիկ է նրանով, որ ունի տոնածիսական համակարգ, այսինքն կան նաև իմաստավորված կերակրատեսակներ։ Կերակրատեսակների միջոցով աղոտ արարիչ, կերակրատեսակների միջոցով ցանկություն առ դրկիցը, առ հարազատը, առ ընդհանրապես հայրենակիցը։ Սա բացառիկ երևույթ է։ Ամենակարևոր բաղադրիչը, ամենակարևոր եւ ամենաառաջին բաղադրիչը ցանկացած ճաշատեսակի, հատկապես ազգային ավանդական ճաշատեսակի, դա պետք է լինի բարի,
բարձր տրամադրությունը, բարեկամեցողությունը, որ դրական էներգիայով բոլորս պատրաստենք ճաշատեսակը, որպեսզի ընտանիքի անդամները գոհ լինեն, երեխաները առողջ լինեն ու բոլորը երջանիկ լինեն։ Կարծում եմ առաջի բաղադրատոմսը բարձր տրամադրությունն է։ Այո։ Շատ լավ, միսը ինչ վիճակում է։ Միսը համարյա պատրաստ է։ Ես կաղամն էլ կտրատեմ։ Կտրատենք թթու կաղամբը երկար, ինչպես որ կտրատել են մեր տատիկները։ Այո, ինչպես էին աշխատում, չէ, տատիկները, առանց շտապելու, բայց նաև առանց ուշացնելու։ Այո, բոլորին գոհացնում էին։ Շտապելով, բայց դանդաղ, որովհետև կարևորում էին եւ մթերքը եւ պատրաստվելիք կերակուրը։ Խոզի միսը արդեն պատրաստ է։ Շատ լավ։ Սիրանուշ ջան, ես մի կերակրատեսակ հիշեցի թթու կաղամբով, բայց պատրաստվում էր ոչ թե խոզի մսով, այլ այն խրխզիկ, որ ասում են, խորխոզիկ, յուղը, որ քամում էին։ Նման է, չէ՞ ոնց որ։ Մի քիչ նմանություն կա։ Այդպես շատ ճաշատեսակներ կա, մեկ ընթացքում կարող ենք իհարկե բոլորը մատուցել հերթականությամբ, որովհետև շատ հարուստ խոհանոց ունենք հայկական։ Հիմա տապակում ենք սոխը, կիսալուսնաձև կտրատած։ Շատ լավ է, որ ընկալումը կա, որ կերակուրը պատրաստելիս ուղղակի պիտի թոթափել այն չար մտքերը, զերծ մնալ վատատեսությունից, չէ՞։ Այո, անպայման։ Եվ միշտ ժպտալ։ Եվ միշտ ժպտալ։ Քանի որ կերակուր եք պատրաստում, անհրաժեշտ է միշտ ժպտալ։ Այո։ Եվ թող որ այդ ժպիտը գա հոգուց եւ սրտից։ Ապրեստի, ապրեստի։ Սոխը թեթև տապակելուց հետո ավելացնում ենք թթու կաղամբը։ Այո։ Եվ մեզանից մի քանի րոպե կպահանջվի, որպեսզի միասին շոկեհարվի, չէ՞։ Այո։ Թեթև շոկեհաշում ենք միասին։ Այո։ Մի 2-ից 3 րոպե, ոչ ավել, այնուհետև ավելացնում ենք մի փոքր տոմատի մածուկ, խնդրեմ գտալը, այն շնորհակալություն։ Երկուսից 3 գտալ։ Առաջին հայացքից օգտագործում ենք կարծես թե թթու վարունգ եւ տոմատ մածուկը առաջին հայացքից կթվա թե ավելորդ է, որտեղ նորից թթու միջավայր է, բայց շատ համեղ համադրություն է ստացվում։ Համեղ է ստացվում, այո։ Հարգելի հեռուստադիտողներ, մի 2-3 րոպե մեզ հարկավոր է, որպեսզի տապակենք այս զանգվածը։ Վերջ 1-2 րոպե շոկեհարեցինք միասին թթու կաղամբը եւ սոխը եւ վերջ։ Կարիքը նախապես ասեմ, որ կարիքը չկա շատ շոկեխաշելու, որովհետև օգտակար հատկանիշները անպայման կպակասեն։ Շատ քիչ, ամենաշատը 3 րոպե, ոչ ավել։ Շատ լավ։ Սալեցնում ենք ուրեմն մսի կողքին։ Մեզ հարկավոր է նաև սխտոր մածուն։ Խնդրեմ։ Մի քիչ լցնում ենք։ Իդեպ ասեմ, որ շատ են օգտագործել սխտոր մածունը թթու կաղամբի հետ։ Ինքը հետաքրքիր է շատ համային առումով, Տավշո աշխարհում շատ ընդունված է։ Արի ուտես, որ ասում ենք շատ են օգտագործել, բայց օգտագործում ենք մենք արդյոք հիմա։ Ցավոք սրտի ոչ։ Ժամանակակից գունագեղ ճաշատեսակների մեջ սոյա սոուս, բոլոր տեղերում սոյա սոուս, բալզամիկ սոուս, չգիտեմ ինչ սոուս։ Ուղղակի խնդրում եմ ես բոլորին, որ հետադարձ հայացք կատարեք եւ կտեսնեք, թե որքան հարուստ խոհանոց ունենք մենք հայերս։
Ապրես դու Սիրան ջան, ապրես դու, որ ոգևորում ես, ոչ միայն սովորեցնում ես, ոչ միայն ցույց ես տալիս, այլ նաև ոգևորում ես։ Խնդրեմ Մաղադանոս։ Ես Մաղադանոսը գտնեմ այնպես, ինչպես դնում էր իմ տատիկս, որպեսզի ամեն ինչ կատարյալ լինի։ Խնդրեմ, փոքրիկ։ Սա էլ մտածենք, որ մեր այգու պամիդոր լոլիկներն են։ Շատ ապրես Սիրանուշ ջան։ Հիանալի տեսք, հիանալի համայն համադրություններ եւ ամենակարևորը օգտակար։ Սիրանուշ ջան, պիտի խնդրեմ, եթե դու ցանկություն ունես մեր հեռուստադիտողներին, կարող ես օգտվել այս առիթից։ Ես ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց, քանի որ կանանց միամսյակի մեջ ենք։ Ցանկանալ նրանց գարնանային ուրախ տրամադրություն եւ կանացի երջանկություն։ Շատ շնորհակալ եմ, ապրես դու։ Հարգելի հեռուստադիտողներ, ձեր անունից ես եւ իմ նախաձեռնությամբ եւ իմ ցանկությամբ ուզում եմ շնորհավորել նաեւ Սիրանուշին, շնորհավորում եմ Սիրանուշ ջան, ապրես դու եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն աշխատանքի համար, որ ինքը կատարեց։ Մենք հիմա մի դրվագ ունեցանք ազգային խոհանոցի ներկայացման։ Կարծես թե մի փոքր դրվագ, բայց իրականում բարեկամներ շատ մեծ գործ արեցինք, եւս մեկ կերակուր փրկվեց մոռացության ծանր, այսպես ճակատագրից։ Շատ շնորհակալ եմ, ապրես դու Սիրանուշ ջան։ Հարգելի հեռուստադիտողներ, ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց, աղջիկներին, մեր մայրերին, մեր տատիկներին, բոլորին եւ ուզում եմ, որ իրենք լինեն երջանիկ եւ առողջ։ Ուզում եմ, որ իրենք միշտ վայելեն կանանց համար նախատեսված ի վերուստ բոլոր երջանկությունները։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն ենք պատրաստել այսօրվա համար, կերակրատեսակը հարկավոր է մատուցել 65-70 աշճան ջերմությամբ եւ ճաշակել տավշո մրգային օղով։ Շատ շնորհակալ եմ, հարաժեշտից առաջ ուզում եմ, որ մենք լինենք բոլորս առողջ ու ողջամիտ, հպարտ լինենք հայ լինելու համար եւ ունենանք համբերություն եւս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու ցտեսություն բարեկամներ։ Թթուկ աղամբ խոզի մսով։ Խոզի միս 300 գրամ, թթուկ աղամբ 200 գրամ, սող 80 գրամ, ձեթ 30 գրամ, տոմատի մածուկ 3 ճաշի գդալ, աղ, սև պղպեղ, ուրձ, սխտոր մածուն, բարյախորշակ։